Պան Սահակյան, անկեղծ ասած մեկ հարցով եմ անհանգստացնում, մասնավորապես ձեր եղբորը, էլի, այսպես ասեմ, պարոն Սահակյանին քնչական կոմիտե են տարել, ինչ որ քրեական գործի շրջանակներում, ուզում եմ հասկանամ, էլի, ինչ քրեական գործի շրջանակներում, ինչի մեջ են, էլի, մեղադրում պարոն Սահակյան, ձեր եղբայրն է, վստահ եմ, դու գիտեք, էլի, ինչ է տեղի ունենում։ Բայց ճիշտ են տեղեկությունները, որ իրեն տարել են ստորագրությունը անտրվել խափանման միջոց նրա նկատմամբ։ Ես ասում եմ, ես տեղյակ չեմ։ Տարել են, բայց չգիտեմ ինչի համար են տարել։ Ինչ քրեական գործի, իր հետ չեք խոսել։ Նա ջան, չգիտես, ես որ դաշտա փոխվի ամեն ինչ։ Կան անեն ինչ որ բան է։ Դիտներ շարունակ, ինչ ասեմ, ասում եմ, տեղյակ չեմ ես։ Իսկ հիմա ազատության մեջ է, գոնե դա հասկանաք։ Հա, բայց չեմ, դա ով կարա թագին հատել ազատությանից չէ։ Դարձել կոտ քրեական գործ արքեն, ինչ պիտի անեմ, ոչ մի բան չկա, մաքու դա ամեն ինչ։ Կոնկրետ իրան ինչ գործով են տարել, այ այդա պաշտոնական դիրքի շահումա կամ իր այսպես ասած ոչ մի պաշտոնական դիրքի չարաշահումը չկա, այն մարդը մահ աշխատել է սահքին, ի՞նչ պաշտոնական դիրք։ Դե դու չգիտես բա